Մեծխի արխի ժուրնալիստմը ծոտախնիսին պրոկուրատուրաշի ծերիլի դատովա, խալի ամբպիս ռեպորտիորի մասը գանխործել է բուլի մուկարիսադը շանտաժիս պակտիս գամոձյույասիտխոս։ Կոնգրետուլիմ տկից է բուլեբեպիս արսեբովիս մի ուխետավատ սամարցալ դամցավովի շանտաժիս պակց ամդրոմ դե արգամոխմա ուրեբիյան։ Միտխովտ մողտես ամսակմիս դա ամ պակտեմիս գամոձիևա, դաց չէ իլեպա դա ուպոնդգրիվ գամոձիևա, չվեն կոնգրետ ուղատ չեմ իմ խրիդան, մեմ զադոր միտանամշովով գամոձիևա սատա միվածոտ ուղելայիս ինվորմացիադա մասալոր ոմելից ամդրոյ